Հարգելի հայրենակիցներ, 2023 թվականն է, օգոստոսի 27-ն է, մենք գտնվում ենք Արաբկիր վարչական շրջանում, Երևանի, Նայիրի Զարյան և Հրաչյա Քոչար Խաչմերուկ վրացական փողոց հատվածն է, այս հատվածում է գտնվում նաև իմ հայրական տունը, որը կառուցվել է իմ հայրիկի պապիկի կողմից, համազասպի կողմից, եւ այստեղ նաև գտնվում են երկու հին արաբկիրցիների սեփական տներ, այդ արաբկիրցիների ժառանգները վաճառել են այս տները, եւ հիմա այս նոր սեփականատերը բարբարոս է, ծառերը կտրելով, հիմա տեսեք ոնց է արմատախիլ արել այս ծառը, այստեղ բազմաթիվ ագի էր եղել եւ սեփական տներ, ծառերը կտրտելով, քանդելով, գravelով մայթը, այստեղ պատկերացրեք, սա մայթի տարածք է, այսրանք գravel են, սա էլ են գravel, ցանկապատել են ցեմենտ բետոնով, այն ծառը տեսնում եք մցրել են այդ ինչ ցանկապատի մեջ, բանտարկել են ցանկապատի մեջ, հիմա ասենց հերթով, որովհետև ծառը հենց ամիջապես փողոցի վրա էր, այդ երևի չէին հասցրել կտրեն, բայց հետագայում ինչ որ մինյուտ կլցնենք, չորացնեն, հետո դա է կկտրեն, հիմա այս հատվածում, որ քանդել են, այստեղ ամբողջը ծառեր էին, թփեր էին, բավականին բարեկեցիկ ագի էր ժամանակին, որովհետև ագիներից մեկի սեփականատերը տիկին Մարիին էր, ով հայտնի էր որպես Արաբկիրի խիմ մաքրման, այդ միավորման տնորենը, Մարի Խերիբեկյանը, հիմա այդ կինը բավականին գործարար կին էր եւ հայտնի էր խորթային տարիների ընթացքում, բայց նաեւ ասեմ ձեզ, կինը բավականին ուներ չար տրամադրվածություն բոլոր նրանց նկատմամբ, ովքեր կվոտնձգեին իր հողամասին, եւ նաեւ անեծքներ տալ գիտեր, բավականին լավ անիծել է այս տարածքը, որովհետև տարածքը իրոք մարդկանց էներգիայի քրտինքի հաշվին է բարեկեցիկ դարձել, ժամանակին դեռ 1925 թվականին այս տարածքը եղել է ամայի տարածք, չի եղել, չի մտել Երևան քաղաքի մեջ, այ եղել է հատկացված արաբկիրցիներին որպես արաբկիր ավան, ավանի համար հատակագից է կազմել մեծ ընդհամանյանը, եւ ավանը հետագայում իհարկե մեծացավ, բնակեցվեց, ներգաղթի միջոցով դարձավ արաբկիր համայնքը 100 հազարից ավելի բնակչությամբ, բայց այսօր այս պատմամշակութային ժառանգությունը եւ մի կտոր հողը, որը ծանրաբեռնված էր այգիով, այսինքն այգի է, ծառեր էին, հիմա այս գազանները քանդում են, տեսեք ինչ է կատարվում էստեղ, գազանները քանդում են, որպեսզի կառուցեն ցեմենտաբետոնյա կառույցներ, սա է տեղի ունենում, գազաններին հանձնարարվել է կառուցել, բայց ասեմ ձեզ, ապագա այս կառուցապատողին, որ այս տարածքը ինչ է ուզում կառուցել, ես չգիտեմ, բայց տարածքը եթե գնել է, պետք է դառնա այգի, համայնքային այգի, Երևան քաղաքի իշխանությունները համայնքային այգին պետք է վերցնեն այս տարածքի սեփականատիրոջից եւ թույլ չտան, որպեսզի այստեղ տեղի ունենա կառուցապատում, որովհետեւ հիմնականում այստեղ եղել են փոքր սեփական տներ, հարիր մարդուն, հայ մարդուն, արաբկիրցուն, իսկ նրանք այս գազանները հիմա այս սեփական տները քանդեցին այս մի քանի օրերի ընթացքում, տարածքը վերացել են, տեսեք ինչի աղպակույտի, այս մի ծառն է հոգահանարված մնացել այստեղ, հիմա ցույց տամ ես ձեզ ծառի քոքը եւ ծառը, որ կանաչ ծառ է եղել, հոգահան են արել, հիմա պետքա հոգահանան են մնացած ծառերը, փոխանակ փոխարենը այս այգին վերականգնեն եւ փոխանցեն համայնքին, Արաբկիր համայնքի բնակիչներին, հիմա ես նորից եմ ասում,
Այս տարածքը անիծված է, եթե տարածքը քանդում են եւ ըստ իր նպատակային նշանակության չեն օգտագործելու։ Նպատակային նշանակությունը այգին է։ Նպատակային նշանակությունը չի կարող լինել այստեղ բազմաբնակարան, ցեմենտաբետոնյա կառույցներ թուրքերի համար, չի կարող լինել։ Սա այգի է։ Եթե սա չի օգտագործվելու իր նպատակային նշանակության համար, ապա այստեղի տուն գնողները բոլորը անեծքի տակ են լինելու։ Հիշեք Խերիբեկյան Մարիին, ով բավականին չար տրամադրություններ ուներ բոլոր նրանց։